հարցը եւս վերաբերում է Ադրբեջանի շարունակական պահանջներին, որի մասին արդեն գործընկերս հարց հնչեցրեց։ Իսկապես Բաքվի պահանջները չեն դադարում եւ Բաքուն պահանջում է, որ Հայաստանը պիտի փոխի սահմանադրությունը, ցամաքային կապը ապահովի Ադրբեջանի արևելյան շրջանների ու Նախիջևանի միջև։ Դուք ակնհայտորեն նաեւ տեսնում եք, թե ինչպիսի քարտեզներ են հրապարակվում Ադրբեջանում Արևմտյան Ադրբեջան անվամբ, որը ներառում է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Սա խաղաղության գնացող ու լեգիտիմ սահմաններով բավարարվող կողմի խոսույթ չէ, կարծես։ Հիմա դուք ինչու եք վստահ, որ 4 գյուղերը հանձնելուց հետո Բաքուն նոր գյուղեր չի պահանջելու Սյունիքից, Արարատից, Գեղարքունիքից։ Հանրությունը ուզում է իմանալ, թե ձեր վստահության ու լավատեսության աղբյուրը որն է, այսինքն ինչու եք վստահ, որ այն գործընթացը, որ հիմա տանում ենք, դա Հայաստանի համար լավագույն ու շահեկան գործընթացն է, որովհետև դուք ասում եք, որ Ադրբեջանին Հայաստանի վրա հարձակվելու լեգիտիմ իրավունքի զրկելու պայմաններից մեկը միմյանց սահմանները ճանաչելն է եւ սահմանազատման գործընթաց սկսելն է։ Սահմանազատման գործընթացը երկարատև գործընթաց է, որ կարող է նույնիսկ տարիներ, ամիսներ տևել։ Այդ ընթացքում կարող են տարածքային ճշգրտման նոր հարցեր առաջանալ։ Եվ եթե մենք առաջ ենք գնում, զիջենք, որ մեր վրա չհարցակվեն մոտեցմամբ, հնարավոր է, որ օրինակ սահմանազատման գործընթացի ավարտին պարզվի, որ 29743-ից մնացել է օրինակ 19000-ը։ Եվ երկրորդ հարցը այն մասին է, որ դուք խոսեցիք կորուսյալ Հայաստանի ու իրական Հայաստանի մասին։ Չէ՞ կարծում, որ մենք նաև մեր անցյալն ենք, մեր պատմությունն ենք, մեր հիշողությունն ենք, ու պատմական հայրենիքի գաղափարից հրաժարումը ինչ որ մի պահի կարող է նաև վտանգի տակ դնել իրական Հայաստանի գաղափարը։ Լիարժեք կիսում եմ վերջից սկսեմ ձեր ասածը, որ մեր պատմությունը մեր ինքնության մասն է։ Ես նաև այդ հարցի արձանագրումը անելիս է, որ ացրեցի, ըստ էության ես նաև ոչ թե կանխորոշելով ձեր հարցը, այլ ես համաձայն լինելով այդ մտայնության հետ, որ այո, հասկացանք, տարածքը հասկացանք, կարգավիճակը հասկացանք, տնտեսությունը հասկացանք, ինքնիշխանությունը հասկացանք, բարեկեցությունը հասկացանք, ազատությունը հասկացանք, արժեքները, որտեվ չի կարող երկիր լինել, պետություն լինել առանց արժեքների։ Եվ եթե դուք ուշադիր էիք հենց արժեքների մեջ, որը նոր բան չէ, պատմությունը մեր արժեքն է, մեր գիտակցության և մեր ինքնության մասն է, բայց ստեղ կա մի կարևոր նրբություն, դա պատմությունն է, թե ապագայի մասին տեսլական։ Ստեղա, միջև այս կետը, նկատին ունեմ այն կետը, որ պատմությունը մեր ինքնության, մեր պատմությունը մեր ինքնության մասն է, մեր արժեքային համակարգի հենասյուներից մեկն է, միջև այս կետը ես ձեր ընկալման հետ զրո տարաձայնություն ունեմ, զրո, տարաձայնություն էլ չասեմ, տարընկալում։ Հնարավոր, որովհետև ես չգիտեմ այդ հարցի վերաբերյալ ձեր դիրքորոշումը, դրա համար եմ ասում, հնարավոր տարընթերցումը կարա լինի հետևյալի շուրջ, թե այդ պատմությունը, այդ պատմությունը նաև մեր քաղաքականությունները ձևակերպելու ռազմավարությունն է, թե չէ։ Կարճ ասած կներեք, էլի կարճ ասեմ, որ բան չլինի, հիմա փորձում եմ հնարավորինս կոռեկտ ձևակերպել, բայց կարծում եմ ավելի պարզ էլ կարողանամ կոռեկտ ձևակերպել։ Մենք այս տարածքները, Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետր տարածքը ընդլայնելու քաղաքական խնդիր պետք է մեր առաջ դնենք, թե պետք է մեր առաջ չդնենք։ Ընդ որում ոչ միայն հիմա, սա շատ կարևոր նրբություն է, այլև 50 տարվա հեռանկարում, 100 տարվա հեռանկարում պետք է այդպիսի խնդիր ձևակերպենք, թե չէ։ Իմ պատասխանն է, որ ոչ, մենք պետք է չձևակերպենք այդ խնդիրը, որովհետև եթե մենք ձևակերպենք այդ խնդիրը, և դա բան չի, հայեցակարգային և պրակտիկ հարցը, որովհետև եթե մենք ձևակերպենք այդ խնդիրը,
Ում հաշվին ենք ձևակերպելու այդ խնդիրը։ Էլի հիշեք, որ մենք երկրագնդի վրա առանձին չենք ապրում, մենակ չենք ապրում։ Մենք այդ խնդիրը ձևակերպելու ենք մեր շրջապատի հաշվին, ճիշտ է։ Այսօրվա գոյություն ունեցող միջազգայինորեն ճանաչված սահմաններով շրջապատի հաշվին։ Եվ այս պարագայում դա ինչ նշանակում, դա նշանակում է, որ մեր միջազգայինորեն ճանաչված շրջապատը մեզ ընկալելու է որպես սպառնալիք իր անվտանգությանը ռազմավարական և խնդիրը դնելու մեզ չեզոքացնել, ակնհայտ չի դա։ Եստեղ կա ռեակցիա, որ ասում են, մենք շատ լավ ենքան հզորանանք, որ իրանք մեզ չկարողանան չեզոքացնել։ Հյուսիսից, հարավից, արևելքից, արևմուտքից, եթե սպառնալիքը համընդհանուր ընկալում ստանա, մենք առանց մեր հարևանների հետ հարաբերությունների չենք կարա զարգանանք։ Ընդհանրապես ոչ մեկ առանց իր հարևանների հետ հարաբերությունների չի կարող զարգանալ ժամանակակից աշխարհում, որովհետև մենք տանում բերում ենք ամեն ինչ իրանց միջով, իրանք էլ մեր տարածքով են տանում, բայց մենք էլ իրանց տարածքով ենք տանում։ Եվ եթե այս իմ ասածը լինի քաղաքական հայտարարություն և չլինի սոցիալ հոգեբանական մակարդակի արձանագրում, դա չի աշխատի։ Հասկանում եք, այս է խնդիրը։ Եվ եթե մենք այս խոսույթը չձևակերպենք, մենք այս խնդիրն էլ չենք կարող լուծել։ Ինքնիշխան պետության խնդիրն էլ չենք կարող լուծել։ Որովհետև մենք մեր ինքնիշխանությունը զոհում ենք, մեր տարածաշրջանում առանց արտաքին օգնության ապրել չկարողանալու պատճառով։ Եվ մեր քաղաքականությունը ուղղված է մեր տարածաշրջանում ինքնուրույն առանց արտաքին օգնության ապրելու, առանց արտաքին հովանավորության ապրելու։ Դա չի նշանակում, որ մենք չպետք է ունենանք դաշնակիցներ, համագործակցություն, ընդհակառակը։ Հիմա դուք շատ կարևոր մի հատ հարց տվեցիք, ասում եք, ինչու եք վստահ, որ չորս գյուղ չեմ պահանջելու, չորսը պայմանականթի։ Սյունիքի մարզից, վստահ եմ մի պատճառով, որ դա լեգիտիմ չի, հասկանում եք, լեգիտիմ չի։ Եվ իմ ասածը կարող է չափազանցություն է հնչում, բայց մենք չորս գյուղ չենք տալիս քաղաքական և անվտանգային տրամաբանությամբ, մենք չորս գյուղ վերցնում ենք Ադրբեջանից որպես փաստարկ Հայաստանի դեմ հնարավոր ագրեսիվ քաղաքականության արդարացման։ Ես վստահ եմ դրա համար, որովհետև այս է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն է։ Եվ ցանկացած բան, որ մենք կպահանջենք այս տարածքում, լեգիտիմ է, և ցանկացած բան, որ ուրիշները կպահանջեն այս տարածքից, ոչ լեգիտիմ է։ Եվ նաև սա է, եթե հիշում եք, ես իմ բացման խոսքում ասի, լեգիտիմությունը որպես անվտանգության ապահովման գործիք, ես հենց սա նկատի ունեմ։